Թող գա մտնի Մարուցի մոտ, որ ծառուցի մոտ, իրա պատիժը դա պետք է լինի։ Եթե Հայաստանը ցանկանում է լինել ոչ թե անձերի, այլ օրենքի պետություն, ապա մեկ սկզբունք պետք է լինի անսասան։ Օրենքի առաջ հավասար են բոլորը։ Իրավական պետությունում անձեռնամխելիներ պարզապես չեն կարող գոյություն ունենալ։ Խելքդ գլուխը հավաքել, ամեն քեզ հաշիվ տու դու ով ես ընդհանրապես եւ ում հետ ես խոսում։ Պատրաստվի, որ դղյակը դառնալու է ծերերի խնամքի կենտրոն։ Անցնող տարիներին Նիկոլ Փաշինյանին շատերը մեղադրում էին չափազանց թավշյա լինելու մեջ։ Բայց եթե մենք իսկապես կառուցում ենք անկախ եւ ինքնիշխան պետություն, ապա անխուսափելիորեն գալու է մի օր, երբ արդարադատությունը կհասնի բոլորին անկախ ազգանունից, նախկին պաշտոնից, միլիարդներից կամ ազդեցիկ հովանավորներից։ Կլինի նախկին նախագահ, օլիգարխ, խոշոր գործարար կամ ազդեցիկ պաշտոնյա։ Եթե օրենքը նրանց համար չի գործում, ապա չի գործում ոչ մեկի համար։ Եթե գործում է բոլորի նկատմամբ առանց բացառության, նշանակում է Հայաստանը վերջապես դուրս է գալիս անձերի իշխանությունից եւ մտնում օրենքի իշխանության դարաշրջան։ Միայն այս ճանապարհով է հնարավոր վերջնականապես փակել օլիգարխիկ եւ կոռուպցիոն համակարգի էջը, ամրապնդել պետական ինստիտուտները եւ կառուցել իրականում ավելի անկախ, ավելի ուժեղ եւ իսկապես ինքնիշխան Հայաստան։ Պինդ եղեք։